ստեղ կդա նախաձեռնությունը սկսվեց շատ բարերային 2012 թվականի փետրվարի 9-ին ոչ մի դրական կատարվեց որը առաջարկեցի փետրվարի 7-ը նշել որպես համացանցում հայատար դրելու որ Facebook-յան օգտատերերի շնորհիվ եւ գրականչությունների շնորհիվ այդ նախաձեռնությունը ինձ համար եւս միջոցառնակար է, բայց շատ մեծ արձագանք ստացա դրան հաջորդող օրերին դարձա գրականական հոսքերի top թեմաներից մեկը եւ կարծես թե մինչ այդ պահը նման նախաձեռնություն կան չկար, այսինքն ճիշտ ժամանակին ճիշտ պահին սկսեց մի նախաձեռնություն, որը մինչ այսօր չնայած տեմպերը որոշակի օրեն դանդաղ է, չնայած բավարարել չի կարելի, բայց առաջընթաց ազում է։ Ես կցանկանամ այսօր այսօրվա մեր ամսը սկսել մի փոքր լավ ուրերից, այն է, որ անցած տարվանից մեր շուկայում գործող բջջային օպերատորներից մեկը, Vivasa Mendes-ը, միացավ այդ կարիացպես ասել, միացավ այս նախաձեռնությանը և արդեն իսկ իր կողմից ուղարկվող SMS-ների կարգավորվածությունը մի հատված մեզ ռոպատար հայերենով է, ինչ համար շնորհակալություն Vivasa Mendes-ին, ես նաև ուզնայեմ եմ կոչկանը մյուս օպերատորներին ևս միանալ այս նախաձեռնությանը, մյուսը համացանցում հայատարելու օրվան աջակցելու համար ցանկանում շնորհակալություն Երևանի քաղաքապետարանին, ովքեր նրանք դիպորտների այս շրջանակներ դերը տրամադրեցին, որտեղ այս օրվա գրությունն է ստացված, և մի փոքր ծրագիր գրությամբ կատարեմ անդրադարձ միջազգային այլ երկրներում իրենց մայրենի լեզվով, իրենց այլուբներով գրելու նախաձեռնություններին, շատ հետաքրքիր է, բայց նման նախաձեռնություն կա Իսրայելում և մեր հարևան Վրաստանում։ Մենք կարող ենք ընդամենը մեկ մասով շարունակել գործողը, ասել, որ առաջին մենք ենք, քանի որ 2012 թվականից ենք սկսել, նրանք այս նախաձեռնությունը, այս հարցի ուշադրությունը դարձել նույնպես հասարակական մակարդակով, բայց շատ ավելի ուշ,